այն բիժուտերիաները, իհարկե հենց բայց եմ նկարում, այս ճանճերը գալիս են։ Բարի Կալուստի Մալիկ, ես շարունակում եմ խոսել հայկական արտադրանքից եւ հայկական արտադրողից։ Այսօր կխոսեմ բիժուտերիաների մասին, ունեմ երկու արտադրողի, որոնցից օգտվում եմ, որոնք ուղարկել են ինձ իրենց ապրանքները եւ կարող եմ ձեզ ներկայացնել։ Ուրեմն առաջին արտադրողը Days with Hostage-ն է Instagram-յան, տեսեք։ Նկատած կլինեք հավանաբար իմ վիդեոների մեջ են տարօրինակ ականջողերը մետրի տեսքով եւ սկրեպկաների տեսքով։ Սա նույնպես իրենցից է, բացենք տեսնենք թե մեջը ինչ է։ Այսպես գեղեցիկ փաթեթավորված։ Days with host, այսպես։ Ինչն ասած չգիտեմ թե ինչ է մեջը, բայց բիժուտերիա է գիտեմ, բայց ինչ է չգիտեմ, ինչ բիժուտերիա է։ Այսպես։ Ուղարկել էին ամսի 22-ին, հիմա դեռ չի տան, որ ավելի հստակ տեսնեք։ Տեսեք, ամսի 22-ին է ուղարկված եղել, նոր եմ բացում։ Գներեք։ Ահ, կրկին սկրեպկաները, շատ սիրուն են։ Տեսեք, սկրեպկաներ են։ Այս ականջողերը մի քիչ ավելի պադրոստկ դեռահասների համար է։ Այսպես, դեռագործ աշխատանքներ են։ Տեսեք, ինչ հետաքրքիր են, բավականին տարբերվող։ Իրանցից նաև ունեմ այս մյուս տեսակը, իմ ամենասիրելիներն են այս մետրերը եւ սկրեպկաների ուրիշ գույնը, տեսեք։ Ահա։ Գնային արմով բավականին մաչելի են եւ շատ հետաքրքիր։ Կարծում եմ դեռահասների համար հետաքրքիր լուծում է։ Ինչու՞ չէ, նաեւ ես եմ գրում ժամանակ առ ժամանակ, պարզապես հիմա դրամատրությունը սա ինչ է, որ դուսի բիժուտերիա կրեմ, բայց բավականին լավ է, շատ շնորհակալ եմ, շատ եմ հավանում, ես շատ եմ սիրում օրիգինալ ականջողեր, ունեմ շատ օրիգինալ ականջողեր, շատ շնորհակալ եմ համալրելու համար իմ գեղեցիկ եւ տարօրինակ ականջողերի շարքը։ Սա հոսթեջն է, տակ անպայման կթողնեմ հղումը, գնացեք տեսեք, թե ինչ հետաքրքիր բաներ եմ վաճառում իրենց մոտ եւ ամենակարևորը հայկական արտադրանք է։ Հաջորդ edge-ը անկեղծ ասած, հա, հես են անունը իրենց, Girl Power-ն է։ Girl Power-ը շատ քրքին հետաքրքիր բիժուտերիաներ է վաճառում։ Սա իրենց բիժուտերիա, սա իրենց մոտից է, էլի տեսեք տարօրինակ էսպիսի օղեր են։ Lego տեսած կլինեք երևի ականջներից։ Այսպես ուրեմն բուլավկաներ։ Տեսեք։ Եվ շատ եմ սիրում իրենց փայտիտ շարքը։ Այսպես նկարված փայտիտ շարքն է իրենց։ Սա մեկ ականջի համար է։ Կարծես, հա, գիտեմ, հիմա դուրս եմ գալիս։ Կարծես թե այսքանն է։ Ահա։ Էլի շատ նուրբ են։ Սա ուրեմն հայկական արտադրության օղերն են, բիժուտերիաներն են։ Կրկին edge-ը տակը կդնեմ, Girl Power-ի, դուք էլ գնացեք, նայեք, սատարեք մեր հայ արտադրողին, որպիսի մեզ մոտ հարկերը գնան մեզ մոտ, այլ ոչ թե հարստացնենք հարևան երկրներին։ Շնորհակալ եմ ձեզ էլ, որ նայում եք մինչև վերջ։ Կրկին ուզում եմ ուշ եւ կորով մաղթել մեր զինվորներին եւ հարգանքներս բոլոր այն մարդկանց, ովքեր այս օրերին լինում են մեր ազգի կողքին եւ ցավակցություններս խորին զինվորների ընտանիքներին։ Հուսով եմ շատ շուտ կավարտվի այս ամենը եւ մենք կհանդիպենք արդեն իրար հետ ժպիտով։